պետք է ասենք, որ առանցին գեղձեր են ներզատիչ, բայց մեկը մյուսի հետ չափազանց կապակցված է։ Այնպես որ մեկի խաթարումը իր հետևից կբերի ոչ միայն հաջորդի, այլ նաև բոլորի խանգարումները։ Եթե ասենք, որ դրանք ինչպես նշեցի գլխուղեղում գտնվում է նրանց դիրիժորը, այսինքն կարևորագույն գեղձը մեր ներզատիչ, որը ղեկավարում է ներքևի մնացած ներզատիչ գեղձերին օրգանիզմում գտնվող, ինքնըստինքյան հասկանալի է, որ ամենափոքր խանգարումը նախ կենտրոնական ներզատիչ գեղձում, իսկ այնուհետև մնացած ներզատիչ գեղձերում դրանք խիստ փոխկապակցված են։ Մեր զրույցի ընթացքում մենք ավելի մանրամասն կանգառնենք այս թեմայի վրա։ Ես ինչու եմ սա ուզում նշել։ Մարդիկ, որոնք ունեն շաքարախտ, իրենք թվում է թե հեռու են, ենթադրենք ձվերի կամ ձվարանների տարբեր կարգի ֆունկցիոնալ խանգարումներից կամ նրանց արտադրած հորմոններից կամ հակառակը, եթե ունի խպիպ, չի մտածում, որ այդ խպիպը կարող է անդրադառնալ դարձյալ սեռական գեղձերի վրա նրանց արտադրած հորմոնների քանակի կամ մակերի կամները, դրանք խիստ կապակցված են